Այսօր կարևոր քայլ է կատարվում անշարժ գույքի զարգացման ոլորտում։ Ստորագրվում է համագործակցության պայմանագիր նորակառույց AM-ի և Ամբասադորի գրուպի միջև։ Ամբասադորի Island Batumi-ն, հանդես գալով եզակի արհեստական կղզու ձևաչափով, առանձնանում է շքեղության և բացառիկության նոր չափանիշներով։ 84 հեկտար ընդհանուր տարածքով այս բացառիկ համալիրում նախատեսվում են պրեմիում դասի բազմաֆունկցիոնալ երկնաքերեր, կոնվենցիոն կենտրոն իր զբոսանավային ակումբով, ռեստորանային և ժամանցային գոտիներով, այստեղ կլինեն նաև առևտրի կետեր, այգիներ, հյուրանոցներ և այս բոլորը մեկ կղզում։ Իսկ ինչու ներդրում անել Բաթումիի արհեստական կղզում և ինչ առավելություն ունի այն Երևանի անշարժ գույքի շուկայի համեմատ։ Օրինակ, 2026 թվականին գնելով 37 քառակուսի մետր մակերեսով ստուդիո բնակարան 113 հազար դոլար արժեքով, կստանաք կայուն պասիվ եկամուտ երկարաժամկետ վարձակալության միջոցով։ Եվ 2032 թվականին վաճառքից ստացված եկամուտը կկազմի 97 հազար դոլար, իսկ մաքուր վարձակալական եկամուտը՝ 40 հազար դոլար։ Նույն գումարով Բաթումիում ներդրողը ստանում է միջազգային կարգի ռեսորթային գույք՝ տարեկան 9-ից 17% եկամտաբերությամբ։ Եթե հետաքրքրված ես բարձր եկամտաբերությամբ այս նոր ներդրումային նախագծով, ապա մուտք գործիր նորակառույց AM, որտեղ ներկայացված են նախագծի բոլոր մանրամասները՝ բնակարանների արժեքները, հատակագծերը և ամբողջական տեղեկատվությունը։ Նորակառույց AM-ը հենց այն հարթակն է, որտեղ միավորվում են լավագույն նախագծերը և գիտակցված ընտրություն կատարող հաճախորդները։ Բոլոր մանրամասները մեր հարթակում՝ միայն մեկ քլիքով։